Էլի ուզում եմ վերահաստատել, որ մենք պատրաստ ենք Կոռնիձորից Երասխով ապահովել Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախճեւանի ինքնավար հանրապետության կապը։ Էլի շատ կարեւոր է արձանագրել, որովհետեւ ինչ ենք մենք այս առաջարկը անում, որովհետեւ հիմա մենք փաստացի Ադրբեջանի երկաթուղուց օգտվում ենք։ Չենք ուզում, որ մեր օգտվերը լինի միակողմանի։ Ուզում ենք, որ մենք էլ համապատասխանաբար քայլ քայլի դիմաց մենք էլ մեր քայլը անենք, մի անգամ առաջարկել ենք Թուրքիա-Ադրբեջան հաղորդակցությունը, հիմա առաջարկում ենք Կոռնիձորից Երասխով Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախճեւանի ինքնավար հանրապետության միջեւ եւ հակառակ ուղղությամբ կապը ապահովել, մանավանդ որ Իրանի Իսլամական Հանրապետությունում տեղի ունեցող իրադարձությունների պայմաններում ոնց որ թե հարավով այդ կապի հետ կապված խնդիրներ կա։ Ընդ որում, ուզում եմ ընդգծել, որ ինչու ենք այս երթուղին առաջարկում, որովհետև ուրիշ երթուղի չկա, ուրիշ երթուղը, որ պատրաստ ճանապարհ լինի, չկա։ Այսինքն դա այսօր հնարավոր է օգտագործել։ Երասխի հատվածում մի փոքր վերանորոգման անհրաժեշտություն կա, բայց նույնիսկ առանց վերանորոգման այսօր էլ մեքենա կարող է գալ անցնել։ Ընդ որում, եթե հարմար դիտվի, նաև բանով Իջևան-Ղազախ հատվածով էլ կարող ենք ապահովել, այսինքն այնտեղ էլ մի կտոր կա, որ տեսականորեն կարող են մեքենաները անցնել։ Էլի եմ ասում, շատ կարևոր է, ինչ ենք առաջարկում։ Առաջարկում ենք նախ խաղաղությունը ամրապնդելու տրամաբանությամբ, եւ այսօր մենք փաստացի Ադրբեջանի երկաթուղուց օգտվում ենք։ Այնպես չլինի, որ մենք տենց օգտվում ենք Ադրբեջանի երկաթուղուց եւ մտածում ենք, որ իրանք մեր ճանապարհներից պետք է չօգտվեն։ Ոչ, չենք մտածում, մտածում ենք, որ պետք է օգտվեն։